Համայն հայերին, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Երևի սրանով ես վերջացնեմ, եւ քանի որ արդեն մոտենում է պիկի պահը Հայաստանի ոչնչացման, ասելու էլ ոչինչ էլ չկա, դրա համար այս ամենի մեջ վերլուծենք ամբողջը եւ գտնենք ամեն մի հարցի համար միայն մեկ պատասխան։ Բացի ինձնից, այդ դոգից, Ռուսաստանից մի տղա միայն ռուսերեն, Ուկրաինայից, Ուկրաինայի այդ հայերի միության նախագահ նույնպես ռուսերեն, և Բևեռնը հայերին, որոնք Ռուսաստանում են բնակվում, նրանց համար նույնպես ռուսերեն հաղորդումներ պատրաստում։ Այստեղ նշեմ նաև մեկ բան, եթե Ռուսաստան են գնացել այդ հայերը, կամ Ռուսաստանում են բնակվում և հայերեն չգիտեն, դա նշանակում է, որ նրանք հայերի պատմությունն էլ չգիտեն, ինչպես Մարգարիտա Սիմոնյանը հայերին անվանում է ցեղատեսակ, և այդ ասում, որ ռուսները փրկել են նաև մեր ցեղատեսակին, ցեղատեսակը փրկել է Արարիչ ազգին, և այդ հաղորդումները ռուսերեն ոչ ընդունել են, քանի որ կամ նրանք հայ են, հայերեն պետք է հասկանան, և հասկանան հայերը իրականում ով են, և եթե չեն էլ հասկանում, թող նայեն իմ և մի 10-20 հոգու բազմաթիվ ֆիլմեր, որպեսզի հասկանան հայերը ով են, և երկրորդը, եթե նրանք պետք է ռուսերենով հասկանան, թե մենք ով ենք հայերս կամ ինչ ենք պահանջում, ապա դա ընդհանրապես անհրաժեշտություն էլ չունի։ Դրա համար վերլուծենք այս 30 տարիները, դրանից առաջ և դրանից հետոն կասեմ, առաջ միշտ էլ ասել եմ, որ հայերը եղել են աշխարհի տերը, երբ որ անգլիացիք խլեցին նրանցից, Հայաստանը սկսվեց փոքրանալ, Պորտուգալիա, Իսպանիա, բացի Ֆրանսիա, Գերմանիայի մի մասը, Անգլիա, Լեհաստան, Հունաստանի մի մասը, այդ երկուսի մի մասը և Սկանդինավները, մնացածը բոլորը հայերի սկողության տակ է եղել մինչև Ղազախստանի վերջը, այդ նաև Աղվանստան, Իրան, Արաբականն եք ասում, Արայի թերակղզին, Աֆրիկայի հյուսիսային ամբողջ մասը, դա է եղել աշխարհի խաչմերուկը և հայերը ասկել են աշխարհը, բայց այսօր Հայաստանը, քանի որ մեջ գտնվելով սրիկաներ 3000 տարուց ավելի և այսօր ամենաշատը ոչնչանում է մեր տեսակը աշխարհի երեսից, դիտարկենք ինչի համար է դա վերջանում, վերլուծական ԼՏՊ-ը, ով է այս անձնավորությունը, բոլորը էլ գիտեք, և ես էլ եմ ասել, բոլորն էլ ասել եմ, որ ԿԳԲ-ի գործակալ, հայրը նույնպես Ռուսաստանի ԿԳԲ-ի գործակալ, Մասադի զինվոր, Թուրքիայի Ստամբուլյան Արևելյան Մասոնական խմբի անդամ, որը փայլուն ձևով կատարում է գորշ գայլերի և նույնպես կատարում է Իսրայելի երանգները, Ռուսաստանի երանգները Հայաստանը ոչնչացնելու համար, և իրենից հետո պատրաստեց 3 սրիկաներին։ Ինչ կատարվեց սրա ժամանակ, մութուցուրտ տարիներ Հայաստանին տրվող մազութը վաճառեց վրացիներին, ընդտեղից մեծ գումարներ էր ստանում, բանկային հաշիվները զրոյացրեց, կորսաներ, ֆաբրիկաները քանդել տվեց, այդ ամենը 1 միլիոնանոց ֆրեզերային հաստոցը իմ ներկայությամբ վաճառել են $1000 իրանցիներին, իրանցիները զարմացել պարում էին, դրանով միայն կարողացավ ինչ-որ մեկը մեկ թուրքական կուրտկա գներ կոժնի։ Ահա այն Հայաստանը, որի մասին պետք էր խոսել, և վերջում հայտարարեց, այսինքն իր երթումակալության ժամանակ ձեռքը ոչ թե դրել էր աստվածաշնչի, այլ հրյաների կրոնական գրքի վրա, երկրորդը պարս հայտարարեց, և բոլորն էլ գիտեն, մեզ հարկավոր է 700,000, որպեսի մեզ համար ծառայեն, Արցախը, Ադրբեջանը և վերջ,
մենք պետք է տանք, որպեսի լավ ապրենք։ Ահա թե նա ինչեր է կատարել և ինչի բերեց Ռոբերտ Սերժիկին, իմ ֆիլմերը նայեք, դիտարկեք, կտեսնեք, որ և ուրիշների ֆիլմերում նույնպես կա այդ ամենը, կտեսնեք, որ ով է այս սրիկան։ Ես նախորդ ֆիլմերից մեկում ասացի, եթե Նիկոլը Հայաստանի կեսը տա, Նիկոլն ու սա գտնվեն իմ ձեռքում, ասեն Նիկոլին կսատկացնես, թե սրանք, ասեմ սրանք կսատկացնեմ, Նիկոլը թող մնա, թե կուս Հայաստանի կեսը տվել է, քանի որ ամեն ինչ սկսվել է սրանից, հենց սրանից ներդրվեց Հայաստանում պորնոգրաֆիան, Հայաստանում երրորդ կարգի մարդկանց բարձացում է մինչև վերին աստիճաններ, իրական ինտելիգենցիային, իրական հասկացող մարդկանց ոչնչացումը և հեռացումը Հայաստանից։ Ահա դա է հիմնականը, թե ինչպես են երկիրը քանդում։ Երկիրը քանդելու համար հարկավոր է կորիզին ստիպել հեռանալ երկրից, իսկ մնացած արդեն երկրորդ, երրորդ կարգի անձնավորություններին, որոնք ես չեմ վիրավորում դրանով ոչ մեկի, քանի որ աշխարհում միշտ էլ պարզ է, թեկուզ եթե գնում եք բու ընդունվելու կամ դպրոցում դասատուն գնահատականներն եք, կարդում է ֆիզիկայից Լևոն Տեր-Պետրոսյան 0, քաղաքականությունից 0 և երկիրը ծախելուց 5 գերազանց։ Նույն էլ բոլոր գնահատականները պարզ է, որ դա երրորդ կարգի ցածր մտածելակերպի անձնավորություն է, դրանց պետք չէ տալ բարձր պաշտոններ, և դրա համար երկիրը սկսեցին երրորդ կարգի անձնավորությունները քանդել, միմյանց մեջ բաժանել, մտածելով, որ Ռուսաստանի տված իրենց գարանտիան, որ Արցախը կտակ, դուք լավ կապրեք, մենք էլ ձեզ կօգնենք, ձեր թեգունքին կանգնած ենք, որը այդպես չէ։ Նույն է եկեղեցի, եթե ձեզ թվում է, որ երկնքում աստված եք պնդրում կամ եկեղեցին պետք է ձեզ օգնի, եկեղեցին միշտ էլ խալթից հետո, եւ որ հայ իրական արքայից արքա արքաները հայ աստվածներին անգլիացի վերջինը թուրքերի ձեռքով ոչնչացրեցին, պարսիկների, թուրքերի, արաբների եւ այլն, այդ ժամանակ, երբ որ քրիստոնեությունը ստեղծեցին, քրիստոնեությունը միշտ էլ ծառայել է Հայաստանը ղեկավարող կողմին, նա երբեք չի ծառայել հայ ժողովրդին, եւ միևնույն ժամանակ, երբ որ գնում եք վարագույրի հետևից մեղքերի թողություն, այդ ամենը ինչ ասում եք, մարդ եք սպանել, գողություն եք արել, թե պորնոգրաֆիան, այդ ամենը հետագայում գրանցվում է եկեղեցական գրքերում, և որից հետո եկեղեցականները հանձնում են նրանց, ում որ պետք է, որպեսի իմանան, թե Հայաստանում ինչպիսի ոչնչություններ են ապրում։ Ահա այն ամենը, ինչը կատարեց այս տականքը, վերացնելով նաև մի շարք բարձակարգ քաղաքական գործիչների, և այսօր գոհ է, որ Արցախը տրվել է։ Երկրորդը, իրենից հետո նա բերեց այս երկրորդ ԿԳԲ-ի գործակալին, որը նույնպես ազգությամբ ազերի է, ինչպես նշել եմ, սա ազգությամբ թուրք է, մոր սիրեկանից է ծնված, իսկ սա ազգությամբ իրականում ազերի է, և սա Լևոնից հետո ինչ մնաց, այդ բոլորը սկսեց ավիրել և վաճառել Ռուսաստանին։ Ռուսաստանն էր հիմնական գործընկերը, և բոլոր Հայաստանի գլխավոր և կարևոր հիմնարկները կամ ոչնչացվեցին, գիտահետազոտական ինստիտուտներ կային, որոնք 10-15 միլիարդ արժեք ունեին թե գործարանները, և միևնույն ժամանակ նաև ամբողջ Հայաստանի իրական տերը դարձավ Ռուսաստանը, և այսօր ինքը Նիկոլի նման դուրս է եկել, կապկություն են անում փողոցներում, որ սա նրան է դեմ, նա նրան է դեմ։ Եթե հիշեք, նա ինչպես ծակ բասանոշկեքով և 4 ռուբլիանոց սարոշկով եկավ, ապա նույն խաղնել նման անձնավորությունը պետք է խաղար, եթե չկա բարձր արժեք մարդու մեջ, ուզում է նա լինի 5 տարեկան, ուզում է 50, ուզում է 100, նա այդպես էլ պետք է մնա ծախող, վաճառող, սրիկա, միշտ էլ այդ ամենը պետք է կատարի, բայց մեր մոտ, քանի որ ԱԱՑ-ն
նույնպես պատկանում է Ռուսաստանին, ապա պետք է ոչ թե հայեր, այլ հայի ազգանունով այլ անձնավորություններ, որոնք պետք է քանդեին Հայաստանը, որից հետո ռեկաշետով կառավարությունը հանձնեց Սերժ Նարիմանովին Ումուդովը, եւ ինչ կատարեց Սերժ Նարիմանովը. Սերժ Նարիմանովը նարկոբիզնեսը ուժեղացրեց Հայաստանով, նարկոբիզնեսներ շրջանցում, միևնույն ժամանակ մեծ քանակությամբ դոլարներ դիզեցին, նաև չմոռանամ ասել, երեքը, երբ որ անտեսում են, որ Հայաստանը աղքատ երկիր է, Ադրբեջանը առելի քանակությամբ նավթ ու գազ ունի, դա այդպես չէ, Ադրբեջանի նավթ ու գազի մի մասը դա Ղազախստան, Թուրքմենիայից է գալիս, որը վաճառում է, հիմա էլ ռեկաշետով Ռուսաստանի պատվերն է կատարում, Եվրոպային վաճառում է ռուսական եւ ազերական նավթը եւ գազը։ Իսկ եթե մենք վերցնենք այս երեք սրիկաներին եւ Հայաստանի հանածոները, ոսկի, մոլեբդին, պղինձ եւ այլն, միայն դրանք եթե վերցնենք, ապա նրանց ինքնարժեքը, այսինքն նրա վրա ծախսված գումարը եւ նրա բերած օգուտը ավելի բարձր է, քան Ադրբեջանին։ Եվ դրա համար սրանք 4 տրիլիոնից ավել գումար մսխեցին, մի մասը երևի հասկանալի է, որ Պուտինին են տվել, իսկ 104 միլիարդի մասին միշտ շեշտել են, որ գտնվում է սրանց եւ սրանց բարեկամների ձեռքում։ Եվ Հայաստանում միշտ այդ նյութերի արդիվ լրություն է եղել, նույնիսկ մեկ ֆիլմում բացատրել եմ ամբողջը, թե այդ գումարները ինչպես է աշխատվել, որ հանքը ինչ օգուտ է տվել եւ այլն, եւ դա սրիկայություն է ասել, որ Ադրբեջանը պետք է ավելի հարուստ լիներ, քան Հայաստանը։ Ալևը իր դիրքը պահելու համար եւ երկիրը պահելու համար, քանի որ նա միայնցնյա թակավոր է իբր իրեն կարծում Ադրբեջանում, նա պետք է նաև ռազմական արդյունաբերությունը ուժեղացնել, որպեսզի հայերին հաղթել, եւ սկսած Լևոնից 94 թվականի հաղթանակից հետո այս բոլոր 4-ն էլ լավ էլ գիտեին, որ Պուտինը պետք է ստիպի, որպեսզի Արցախը տան եւ Զանգեզուրը, դրա համար ոչինչ էլ չէին գնում, ոչինչ էլ չէին անում, միայն սուտ խոստումներ։ Եվ վերջապես եկավ վերջնական Լևոնի պատրաստած այս սրիկան, որը ձևանում է իբր ինքը հիմար է, բայց իրականում նա հիմար չէ, նա փորձում է, կան այսպիսի թույլ տղաներ, որոնք դուրս են գալիս փողոց, հեռվից հեռու մեկին ասում, ես քո գլուխը կկտրեմ, օրինակի համար։ Այս մարդը տեսնում է, որ աննասունի մեկն է, ձայն չի անում, երկրորդ անգամ քարով է խփում, նույնն էլ սա, մի օր ասում է, որ դրոշը չի լավը, մի օր ասում է, մեր գերբը չի լավը, մի օր ասում է, Արարատը պետք է անենք, մի օր էլ ով Արցախը Ադրբեջանի կազմում չի ընդունում 15 տարի ձերբակալություն, այսինքն դուք լռում եք եւ նա անում է այդ բոլորը։ Ինչի համար եմ ասում այս 4-ը եւ շատ արագ ձևով։ Այսօր դուրս են եկել բազմաթիվ քաղաքական գործիչներ, թե հայեր, թե այնպիսի մարդիկ, որ մենք այսինչ էսպես էինք դիտում, այնինչ էսպես էինք դիտում, ոչ ոգտել, ոչ մի բան, ոչ մի ժամանակում չէինք դիտում։ Սրա ժամանակ դեռ կասետային ֆիլմերն էին և վիդեո ֆիլմերը, մենք, ես չեմ երևացել, այդտեղ երևացել են մեր տղաներից մի երկու հոգի, որոնք Բելգիայում էին բնակվում, և ես նրանց տալով այդ նյութերը, նաև ես խոսալով, ասել եմ, որ սա ով է, ինչեր է կատարում, և անմիջապես պետք է ազատվել սրանից, մենք կորցնում ենք Հայաստանը։ Նույնը ասվել է Գերմանիայում հայերին, և նույնը այդ արդեն այն կլոր դիսկերի վրա, DVD-ների վրա նույնպես սրա մասին հաղորդվել է, որից հետո ինտերնետում սկսվել է այդ ժամանակվանից, և ամենից շատը Սերժի և Նիկոլի ժամանակ, որ
այս երկիրը քանդում են, և եթե այսօր ինչ-որ մեկը մտածում է, բայց ոնց եղավ, որ սա այսպես ասեց, բոլորդ էլ մեղավոր եք, այստեղ չկա մի մարդ, որը կարող է ասել, որ ես մեղավոր չեմ, ես այսպես էի կարծում, այսպես եղավ, դրա համար նախ երկիրը պետք է հանձնվեր այնպիսի մարդու, որը այդ մարդը հասկանում էր, որ երկիրը պահելու համար առաջին հերթին պետք է տնտեսություն, երկրորդ հերթին պետք է ուժեղ բարեկամներ, գործընկերներ, և երրորդ հերթին ուժեղ բանակ, և ամենակարևորը օրենքները այնպիսին, որպեսզի ազնվությունը չկործանվի և պատժվեն մեղավորները, իսկ Հայաստանը իրենից ներկայացել է մի դանայան տակար, որտեղից անդադ կողացել են, ոչ ոք տեղը ոչինչ չի լրացրել, և դրանով փորձում եք մտածել, որ ինչի սա չի օգնում, ինչի սա այսպես եղավ, և չմոռանամ ասել նաև դուրս եկած հայերը միգուցե մտածում էին իրենց ապրելակերպով, ինչպես իրենց գլուխը պահեն, իսկ ներսում գտնվածները, եթե ներսում եք գտնվել, ապա 5,000-10,000 դրամով վաճառվելու փոխարեն, կամ նույնիսկ վերջին անգամ Նիկոլին ընտրելու փոխարեն, գոնե մի անգամ մտածեիք ձեր երեխաների այն հողի մասին, որի վրա ապրում եք, որը ձեր ոտքերի տակից գնում է, ոչ թե հողն է ձեր ոտքերի տակից գնում, այդ հողը ձեզ էլ կառնի իր մեջ, և ձեր գերեզմանների վրա շուտով թուրքերը, ազերիները տներ կկառուցեն և կկորչի հավիտյան ձեր հետքը, որ եղել է հայ ազգ։ Եվ նույնիսկ Նիկոլի այդ կեղծ հեղափոխության ժամանակ, երբ որ առաջին օրերին ասեցի, Նիկոլը կեղծիք է անում, բայց ազգային ուժերը փորձեք միանալ նրան և կհասկանաք, որ կեղծիք է, և միևնույն ժամանակ ասեք, մենք էլ ենք արել տուր մեր պաշտոնները, որպեսի կարողանայք խցկվել նաև, ոչ ոք ոչինչ չարեց, ազատության հրապարակում ազգային ուժերի շատ նվաստ քանակ հավաքված էր, Նիկոլը եկավ ֆրանսիական հրապարակ, հաջորդ օրվանից բոլորը ծրվեցին տները և դիտում էին Նիկոլի ցիրկը, թե Նիկոլը ինչ ցիրկություններ պետք է անի, և հետագայում ես ասացի, որ Նիկոլը դա միակայն հայտարարությունն է, եթե Բագրատյանը ելույթ էր ունենում Ռոբերտի Սերժի ժամանակ Լևոնի այդ ամենակեղտոտ վարչապետը, որը թույլատրեց իբր պղինձ ուղարկվեր Թուրքիա, պղինձի անունի տակ 16 ֆուրերով Գերմանիայից բերված թուրքական արխիվները, որտեղ գերմանական արխիվները թուրքական Թուրքիայում կատարված հայերի նկատմամբ ցեղասպանության արխիվները ուղարկվեց Թուրքիա, որպեսզի այնտեղ ոչնչանար կամ եւ այլն, այն ամենը ինչը կատարել են այս սիրիկաները, և Բագրատյանը սրած ժամանակ լուրը, Աշոտ Մանուչարյանը լուրը, դուրս են եկել նոր մարդիկ, և այդ նոր մարդիկ մի մասը դահոլ է խփում Նիկոլի օգտին, մի մասը իբր դահոլ է խփում արևմուտքի օգտին, բայց նորից Նիկոլի գովքն է անում, մեկն էլ մի մասն էլ չգիտի արևմուտք է ինչ է, այսքան դաժան իրենց նկատմամբ միգուցե հետ վերադառնան Ռուսաստան։ Միջալյոց ասեմ նաև արևմուտքի և Ռուսաստանի մասին, եթե մինչև օրս լավ էլ չեք հասկացել, եթե դուք ուշադիր հետևեիք իմ հին ֆիլմերին, ապա կհասկանայիք, որ իրոք աշխարհի տերը անգլիացիներն են, դա նշանակություն չունի այսօր Կանադան են հսկում, Ամերիկայի միացյալ նահանգները, Ավստրալիան, թե ամբողջ աշխարհը հսկում են, բայց ավիցյալ աշխարհին ստիպեցին, որպեսի ճանաչի, որ ԱՄՆ, Կանադան և Ավստրալիան նույնպես իրենցն է, և աշխարհը ճանաչում է այդ երկրները, այսինքն ոչ թե Ռուսաստանն է իր տարածությունով ամենամեծ երկիրը, ամենամեծ երկիրը իր տարածությունով իրենք են, և բնակչությամբ էլ ամենամեծ քանակը իրենք են աշխարհում, և իրենք են հսկում աշխարհը, իսկ Ռուսաստանի մասին նույնպես ասել եմ, եթե Ռուսաստանը երկիր լիներ, ապա 1917 թվականից մինչև այսօր, եթե վերցնենք,
Ապա այդքան հայտարարություն մի երկրում չեն լինի, ցարին չեն սպանի, կոմունիստներ չեն գա, ամենահետամնաց մարդիկ դարձան Քրիստոսներ, քրիստոնեական կոմունիստական երկրի համար, որից հետո նորից չեն քանդի, անգլիացի կայդ երկիրը, և նորից սովիտ չեն փրկի այդ երկրին, և նորից չեն դնի Պուտին չեղածին, և նորից այսօր երկրորդ անգամ չեն փլի 100 տարվա մեջ, արդեն երրորդ անգամ ոչնչացնում են այդ տարածությունը. Այսինքն, եթե դուք մտածում եք, որ Ռուսաստանը հզոր երկիր է կամ իրոք Պուտինը ինքը մարդ է, Պուտինը նույն Նիկոլն է, միայն այստեղ տարբերությունը Նիկոլի և Պուտինի նա է, որ Պուտինը վերջերս դարձավ Նիկոլի նման ծաղրացու ամբողջ աշխարհը և Ռուսաստանը և Ուկրաինանից ծաղում նրա վրա, ինչպես նաև հայերս. Նիկոլը հենց սկզբից էր ծաղրացու, Նիկոլը ծառայում է ծաղրացու Պուտինին, չհասկանալով, որ ծաղրացու Պուտինն էլ կատարում է աշխարհի տերերի հրահանգը։ Եվ աշխարհի տերերի հրահանգի հետ միևնույն ժամանակ նաև լուծում է իր հարցերը, դա գումարային հարց է Ալիև Էրդողան, և միևնույն ժամանակ արանքում վերացնում հայերին, որոնք իրեն համար ստեղծեցին վերջին միգ և սու ամենալավ ինքնաթիռները և այլ բնագավառները։ Դա նույնպես թողնենք մի կողմ այս ամենը, և հասկացեք, որ սրա ամեն մի խոսքը ուղղված է և Արևմուտքին, որ տեսեք, այդտեղ ասկ չկա ձեռք է մարնում, այդտեղ միայն ոչխարախումբ է, միևնույն ժամանակ դա ուղղված է Ալիևին, Էրդողանին և Պուտինին, որ տեսեք, ես շատ լավ կատարում եմ ձեր հրահանգները, և ամեն ամիս նրա հաշվի համարը մեծանալով, միևնույն ժամանակ ԱԱՑ ոստիկանների մեծ մասը նաև սնվում է թուրքա-ադրբեջանական գումարներով։ Բայց հայերի համար ամենածանր տարած հարցը վերլուծենք, և շատ կարճ է ասացի, որպեսի հասկացող այսպես թե այնպես կհասկանա, չհասկացողի համար 3 ժամ էլ ասեմ, չեն հասկանա։ ԱՄՆ նորանշանակ դեսպանը հայտարարեց մի շարք հայտարարություններ, որը դուրս չեկավ հայերին։ Եվ որ Նիկոլն է հայտարարություններ անում, հայերին դա դուր է գալիս, որ Արարատ Սարը մերը չէ, որ առուսների փոխարեն պետք է լինեն կապիկներ կամ էշեր և այլն, առուցի և արծիվի փոխարեն, պետք է լինի ագրավ և էշ, դա արդեն ձեզ համար սովորական երևույթ է, թե ձեզ ինչ կանվանեն, դա այդ Հայաստանի զինանշանը գերբ ասած է, դա ձեր անունն է, ձեր անունն է, թե դուք ինչպիսին եք, առուծ եք, և այդ Սարը ձերն է, արծիվեք, թե ագրավ ու էշեք, դա է նշանակում։ Իսկ եթե դուք ընդունում եք, որ Նիկոլը ճիշտ է, դուք էշեք, Արարատն էլ պետք է թուրքերի մոտ մնա, և դուք էլ պետք է հետևները պարզած, թուրքերը ձեզ ինչպես Հայկոն ու Մգոն էին ասում, և դոփեն, և հետագայում գլուխներդ կդրեն, ապա էլ ինչից եք նեղանում Միացյալ Նահանգների դեսպանից։ Այժմ վերլուծեմ Միացյալ Նահանգների դեսպանի ասացը, որը բազմաթիվ ֆիլմեր նայեցի, ոչ ոք չվերլուծեց այս կնոջ ասացը, իրականում դա ինչ է նշանակում։ Այս կնոջ ասացը իրականում նշանակում է, սիրելի հայեր, դուք ինձ ցանկացաք, դուք ինչին համաձայնվեցիք, ես համաձայն եմ ձեզ հետ միասին, քանի որ ձեր երկրի երկրում եմ գտնվում և Ամերիկան եմ ներկայացնում, ապա ես պարտավոր եմ ձեր ցանկությունները նույնպես ի աշխարհ բերել, նաև ես որպես Ամերիկայի ներկայացուցիչ ձեր ցանկությունները կատարել, իսկ ձեր ցանկությունները, քանի որ դուք ինքներդ եք ընտրել այս հոյակապ անձնավորությանը, ապա այս հոյակապ անձնավորությունը ինչ էլ ասում է,
ես համաձայն եմ նրա ասացի հետ։ Այստեղ վատ բան չկար, քանի որ դուք այս ամենահզոր Տիգրան Մեծից հզոր անձնավորությանը նշանակել եք, հիշում եմ Facebook-յան էջեր էին ցուցադրում, Տիգրան Մեծին իջեցել էիք սրածիներ պահել, իսկ իրեն նստեցել Տիգրան Մեծի ձին, թագնել դրել սրագլխին, և հետո ումից եք նեղանում։ Եվ թե արցախցիները, վելլուծական արցախի համար, սա, ինչպես նշել եմ դեռ 15 տարի առաջ, հանդիսանում է Պուտինի փողերի մի մասի լված կատուն է, եթե այսօր Արցախում բռնեն մի լավ սեղմեն, նույնիսկ անձարանի տեղը կիմանան և այդ 28-32 միլիարդը կարող են հայերը թրցնել այդից։ Այս նույն ոչխարին էլ որոշ չափով գումար են տվել Արցախը, ինչպես Նիկոլին, սա էլ Արցախը վերացնի։ Եվ այսօր, քանի որ եկել է պահը, և ես պետք է նաև այս մասին խոսեմ, ապա սկսենք այն ամենից, որ ձեր հարցերի պատասխանները, 44 օրվա պատերազմ։ Արցախը 44 օրում երբեք հնարավոր չէր հաղթել, միևնույն ժամանակ ձեր կարծիքով, եթե այս երկու անձնավորությունները և նրանց հետ Ռոբերտ, Սերժիկ և այլ խաժամուժը չտային, ինչպես նաև Աննա Հակոբյանը չտային Հայաստանի զորքերի տեղը, Արցախը երբեք չէր պարտվի, այսինքն հայկական զորքերը Արցախում չէին պարտվի։ Միևնույն ժամանակ նշեմ, ադրբեջանցիք զարմացել էին, որ շատ մեծ քանակությամբ զենքերը հայերը թողնում և հեռանում են։ Այսպիսի բան աշխարում առաջին անգամն է կատարվում։ Սա ոչ թե ես եմ ասում, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում վելլուծաբանները մտածում են, որ սա ոչ թե միայն ծախած պատերազմ էր, այլև պատերազմ էր, որ վերցրեք այս ամենը, որպեսզի մենք մնացածն էլ տանք։ Երկրորդը, այդտեղ զոհվեցին 10,000-ից ավելի մարդիկ, ասում են 5,000 և 15,000 վիրավորներ, վարված զինվորներ, խոշտանգվածներ և այլը։ Այժմ այն հարցը, այսքան զինվոր մահացել է, 5,000 վերցնենք և մի 200 հոգի տարբեր պատճառներով, դրանցից որի եղբայրը, ծնողը, քույրը, հարազատը, հարևանը վեր է կացել, և այսօր այդ 15,000 ինվալիդներից որևէ մեկի բարեկամը գնացել է առողջապահության մինիստրի ոտքը, ձեռքը կտրի, ասի հիմա էլ դու ես ինվալիդ, պետք է կարգը իջեցնենք, չէ կարել։ Որ մեկն է այս ոչխարից կամ սրանից կամ հենց այս Արցախ մտածին, թեկուս ռագատկի քարով գլխին խփել, չէ կարել դա։ Որդ եք դուրս եկել ի հակառակ սրանց, չէ կարել դա։ Եվ այսօր աշխարից կամ ընդհանրապես մարդկությունից ինչ եք պահանջում։ Նշում են նաև, որ մի քանի հայեր ուրախությամբ նշում էին, որ հատկապես Բևեռը, որ իրենց օգնությամբ կոնգրեսում լսումներ, սենատում լսումներ տեղի ունեցավ և այդ ամենը նաև կուղարկվի և նաև պաշտոնական օրենք կընդունվի Արցախին օգնել։ Դա այդքան էլ հեշտ այդպիսի հարց չէ։ Եթե Մակեդոնիային է վերաբերում, ապա Մակեդոնիայի ամբողջ ժողովուրդը և Մակեդոնիայում ընդունված մարդիկ, որոնց նրանց ղեկավարներն էին, դրանք բոլորը միասին դիմել էին ԱՄՆ-ին, եթե լավ չեք հիշում, կամ մոռացել է, կամ նույնիսկ չգիտեք։ Իսկ Հայաստանը և Արցախը երբեք չեն դիմել, ինչի համար պետք է նաև ԱՄՆ-ը զորք ուղարկի
արցախահայերին փրկելու, եթե նրանց համար ռուսներն են կարևոր։ Այստեղ նորից վերադառնամ նրան, որպեսզի և այս տականքները և բոլորը լավ հասկանան։ Վերցնենք Հայաստանը, կամ վերցնենք ինչ-որ մեկ տուն, տան տղամարդը դա անգլիացիք են, Պուտինը, Նիկոլը, Էրդողանը, Ալիևը, սրանք բոլորը այդ տան հավաքարարներն են, մեկը ձերի տակն է մաքրում, մեկը տան փոշիներն է մաքրում, մեկը սկսում է պատերը ներկել, մեկը հաց է պատրաստում նրանց համար, սրանք բոլորը մանր, մունր սրիկաներ են նրանց կողքին, եթե ձեզ թվում է Պուտինը ինչ-որ մի առելի ազնվություն է կամ իրենից բան է ներկայացնում, դրա համար ասել եմ, եթե աշխարի առաջի ձեռքը ձեզ ձեռք է մեկնում, կամ թեգուս հայտարարություն է անում և դուք մերժում եք դա, դա ձեր ամենամեծ պատիժն է, Աստծո պատիժն է գալուց հայերի գլխին։ Եվ դա մի քանի ֆիլմ առաջ ասել եմ, այժմ բացատրեմ Դեսպանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարի տերերի նաև վերջին հաղորդագրության մասին կասեմ։ Սա ամենակարևոր պատասխանն է, որպեսի հասկանաք ամեն ինչ։ Սա Հայաստանն է, հիվանդ պարկած է ապերացիոն մահճակալի։ Եվ այս բժիշկը ասում է, որ քո այս մասնիկը սա քոնն է, սա քո կույրաղիկն է, օրինակի համար, բայց սա քեզ անհրաժեշտ է քո ապրելու համար, կամ քո պոչկան է, քեզ հարկավոր է ապրելու համար, եթե սա չլինի, նաև դու կմահանաս, քանի որ սրանք ղասաբներ են այս երեքը, սրանք քեզ հոշոտում են, սրանք քեզ չեն փրկելու։ Եվ դու կանգնում ասում ես, չէ, սա իմը չի, սա սրանցն է, ես իմ երիկամը ազերիններին է, եթե Նիկոլ հայտարարում ես, որ Արցախը, Ադրբեջանը և վերջ, ապա ինչ է Արարատ Միրզյանը գնում Ադրբեջանի հետ բանակցության, ինչ հարց են այժմ քննարկում, դուք կարող եք քննարկել, եթե գնում են, կարող եք քննարկել Նիկոլ և նաև Արայիկ, դու էլ պետք է լավ հասկանաս այդ ամենը, որ կարող եք քննարկել միայն այսքանի հարց, Հայաստանի այս սահմանը, Հայաստանի այսքան սահմանը և այստեղ Հայաստանը Նախիջևանի հետ այսքան է, թե որքան է, այդ սահմանը, դու սրա հետ արդեն գործ չունես, Նիկոլ, եթե դու սրա հետ գործ չունես, և նույնը սրանք, եթե Հայաստանն էլ ձեր հետ գործ չունի, հրաժարվել է ձեզնից, կամ դիմեք ռուսներին, կամ ազերիներին, կամ ամերիկացիներին, և ինչ եք դուք էլ լուրտ նստել, և ինչի Նիկոլը հայտարարում է, որ Արցախը Ադրբեջան է, և դուք չեք հակաճառում դրան, որ Արցախը Ադրբեջան չէ, և միևնույն ժամանակ չեք դիմում ՄԱԿ-ին, այսինքն այս բոլոր խառնաշփոթությունը սրանք գործակալներ են, որոնք ոչնչացնում են Հայաստանը, և ամենակարևոր հարցը այստեղ, այս մարդիկ բժիշկը հայտարարում է, որ սա քոնն է, բացի դա բժիշկը հայտարարում է, որ սրա նման նաև դու ավելի մեծն ունես, սա էլ է քոնը, եթե սա էլ քոնը լինի, ապա դու կարող ճանաս, իսկ ձեր ընտրած Նիկոլը, որին դուք ուղարկել եք, ասում եք, չէ, սա սրանցն է, մենք մեծ էլ չենք ուզում, մենք նույնիսկ սա էլ է մեծ մեզ համար, մենք ուզում ենք սա այսքան լինի։
Եվ այստեղ որն է ձեր լոգիկան նեղանալու դեսպանից կամ նեղանալու աշխարից, եթե դուք ինքներդ եք ոչխար եւ ամբողջ Հայաստանն է սրիկա։ Եվ ամենավերջում խոսեմ նաեւ 143-ի վերջին որոշման մասին, որպեսզի իրոք սրանով ավարտենք ձեր ճակատագիրը։ Հնարավոր է այսպես. Այս մասը փրկվի, հնարավոր է։ Հնարավոր է փրկվի այսպես։ Եվ դրանից հետո այս ամենը տրվելու է վրացիներին։ Հայաստան կոչվածը տրվելու է վրացիներին, որպեսզի ամերիկացիք իրենց ծրագիրը Հնդկաստան, Պարսկաստան, Վրաստան և Սևծով կատարեն։ Դուք չուզեցիք, խնդրեմ, ոչ մի ազգ այսօր Պուտինը կանգնել, մեղա է գալիս, հազար ձևի կապիկություն է անում, որ ամերիկացիք, անգլացիք իրեն ներեն և թողնեն են վիճակով, ինչ որ մինչև 22 թվականներ կամ 14 թվականը։ Այսօր այս երեքի բերանով հայերդ, որոնք ձեզնից ոչինչ էլ չեք ներկայացնում, ոչ մի ձևով, դրել եք ասում եք Ամերիկա քո մերն է, Անգլիա քո մերն է, Կանադա, Ավստրալիա, Սաղիթ, պլյուս Եվրոմիություն ձեր բոլորիդ մերը, բոլորիդ ընտանիքը, մենք հզոր ենք և մենք պետք է միանանք Ռուսաստանին և Ռուսաստանը մեզ պետք է վաճառի ազերի թուրքերին և մեզ պետք է դոփեն ու գլխատեն։ Էսեք։ Այն ինչ կատարվում է Հայաստանում, ձեր խոսքերով ասած սա է։ 143-ի վերջին որոշումը, 143-ի վերջին, ես մյուս մոնիտորով կարդում եմ, 143-ի վերջին որոշման ժամանակ նշված է, սրազ ժամանակ 132 հոգի և անձամբ ինքը բոլոր ընտանիքներով հանդերձ, պետք է միջազգային դատարանում և անմիջապես հոդվածները և որի վրա ինչ դատավարություն կա, որը մոտավորապես ասեցի, կնշվի նրանց վրա և կգնդակահարվեն։ Եթե փորձեն փախչել որևէ երկիր, ապա ամերիկացիների համար դա նշանակություն չունի, Թուրքիա կփախչեն, Ռուսաստան, թե Ադրբեջան, և նույնն է պետք է բարձրացնեն այդ հարցը և ստանան սրանց։ Երկրորդը, նույնը սրա վրա և իր ժամանակից մինչև սրա ժամանակը ՀԿԿ-ականները, որոնք ավելի շատ են, Լևոնի ժամանակվանից էլ անցան սրան, ինձ թվում է նաև դրանք, որովհետև ցուցակներում դրանք էլ կան, 186 հոգի գնդակահարության հոդվածի տակ ընդյանուք հանդերձ պետք է վերադարձնեն համաշխարհային բանկին, ոչ թե Հայաստանին, համաշխարհային բանկին իրենց գողացած, կատարած ավիրացությունները Հայաստանին և միևնույն ժամանակ գնդակահարության հոդվածի տակ են։ Եվ ամենակարևորը սրա ժամանակ 86 հոգի, 5 տարում Նիկոլը ավելի շատ սրիկա է հավաքել, քան սրանք իրենց այդ ամբողջ ամեն մեկը իր 10 տարիների և Լևոնը մի քիչ ավելի քիչ, 5 տարվա մեջ Նիկոլը ավելի շատ սրիկաներ է հավաքվել, և դրանցից մի մասը թեկուզ նաև կան աղջիկներ, որոնք նաև իրենց մոր, հոր, եղբոր, այդպիսի կապեր էլ կա, մեջը գնդակահարության հոդվածների տակ են, համաշխարհային դատարան են տրվելու դրանք։ Իսկ չմոռանամ ասել, արդեն մոռանում եմ, իսկ արցախցիները, արցախցիների մասին այլևս խոսք չկա, արցախցիների 32%-ը նույնպես պետք է համաշխարհային օրենքներով և բերդերում փթեն և մի մասը նույնպես գնդակահարվեն։ Ահա այն ամենը,
որը պետք է ասեի ձեզ, իսկ վերջին հաղորդման ժամանակ ամերիկյան կողմի համար երրորդը հայտարարեց, որ տանք վերջին շանսը, ասենք որ ամբողջությամբ ձեր կողքին կանգնած ենք, ինչ է կանում, իսկ երկրորդ անձնավորությունը եվրոպական մասից Անգլիայի, ասեց, որ այդպիսի շանս մի քանի անգամ տրվել է, դուք առաջինը ամերիկան ճանաչել է հայոց ցեղասպանությունը, երկրորդը լորդերի պալատը ընդունել է, որ Արցախը ավելի մեծ է, քան այն, ինչ որ գրավել էին հայերը, հետո թուրքերը իբր հետ վերցրեցին, և այդտեղ բնակվել են բոլոր ժամանակներում հայեր, և դա հայկական է, որից հետո թքեց Նիկոլը և Անգլիայի և Ամերիկայի վրա ձեր միջնորդությամբ, քանի որ նա միշտ նշում է, որ ձեր վարչապետն է և ձեր հրահանգներն է կատարել, և դրանից հետո նրանք այսօր շաբաթ օրվա, ուրբաթ լուս շաբաթվա, քանի որ նրանք երեկոներն են հանդիպում, ընդունած նրանց որոշման համաձայն, այլևս չխառնվել այդտեղ, ինչպես Հայաստանի ղեկավարները կասեն, այդպես էլ կանենք, բայց չենք տա ոչ ռուսներին, ոչ թուրքերին կմիանա Վրաստան, այսքան։ Ինձ թվում է, նրանք կտան նաև մեկ շանս, եթե բոլորդ ոտքի կաննեք, միավորվեք։ Քանի որ այդ մահան ծուցակներում կար նաև, եթե փորձեն ճշտվել, եթե փորձեն ուղվել, և եթե փորձի ազգը ոտքի կաննեք, ինձ թվում է, դա կանեն, եթե չէ, ովքեր հնարավորություն ունեք, արդեն հեռացեք, ովքեր չէ, Նիկոլը այսպես թե այնպես տվել է, և դա դառնալու է վրացական, հետագայում կվերադառնաք, իսկ եթե փորձում եք այսօր մնալ, թուրքն ու ադրբեջանցին պետք է այսքանը ոչնչացնեն, Վրաստանով մտնելու են այսքանի փրկեն, չգիտեմ, 10 գյուղ վերևից կփրկեն 3 շրջան այստեղ թե չէ, բայց իրականությունը այդպիսին է, այսքանը, և դրա համար ոչ համայն աշխարհի հայերը ոչ վիրավորվեք նրա համար, որ ԱՄՆ-ի դեսպանը այդպիսի հայտարարություն է արել, ոչ վիրավորվեք նրա համար, որ դուք չեք հասկացել, քանի որ եթե սրա ժամանակ չեք հասկացել ոչինչ, սրա ժամանակ նույնը չեք հասկացել, որ երկիր չունեք, անապատ են դարձնում, միայն հանքերն են աշխատում, և սրա ժամանակ չեք հասկացել, որ դա հեղափոխություն չէ, նույնիսկ ձեզ այսօր կոր քաղաքական գործիչներ համարողներդ, ապա գլուխները դրեք քարին, և մեկին ասեք, մյուս քարով արվածի, որ այդ դատարկը ջարդվի, այսքանը։